Մարտի 14-ին խորհրդարանում տեղի ունեցավ մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերով հանձնաժողովի մշտական նիստը, որի ժամանակ կառավարության ծրագրի կատարողականը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Կատարողականը ներկայացնելուց հետո պատգամավորները հնարավորություն ունեցան հարցեր ուղղել նախարարին։ Մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերով հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը նախարարին 3 հարց ուներ։ Դրանցից առաջինը վերաբերում էր շտապօգնության աշխատանքին, թե արդյոք պլանավորվում է բրիգադների կամ աշխատավարձերի ավելացում։ Առաջինը կուզենայի հետաքրքրվել շտապօգնության ծառայության մասին, ինչ աշխատանքներ, պլանավորումներ ունեք աշխատօգնության բրիգադները Երևան քաղաքում ավելացնելու, ինչպես նաև աշխատավարձերի մասով շտապօգնության աշխատակիցների, կհիշեք, որ կոവിഡ്ի ամենածանր պայմաններում նրանք գործադուլ հայտարարեցին եւ հարցը կարծեք չլուծվեց, ուղղակի դարձյալ իրենց բարեխղճությունը դրսեւորեցին, գնացին շարունակեցին աշխատել։ Շնորհակալություն։ Ուրեմն անդրադառնամ շտապօգնության ծառայությանը, պետք է նշեմ, որ պետական բյուջեից տարեց տարի մենք ավելացնում ենք շտապօգնության ընդհանուր բյուջեն, որովհետև ծառայության մեջ ներդրումը մշտական բնույթ է կրում, եւ վերջին 1-2 տարիների ընթացքում մենք թե թարմացրել ենք ավտոպարկը, ինչը կարևորագույն քայլ է, եւ թե պետության կողմից գնված նոր մեքենաների, թե նաեւ ակտիվ համագործակցության արդյունքում այլ երկրներից կառավարական ուրեմն դրամաշնորհի շրջանակներում գնվող մեքենաների արդյունքում մենք այս պահին կարելի ասել ունենք բավարար ավտոպարկ շտապօգնության ողջ ծառայությունը կազմակերպելու Հայաստանի Հանրապետությունում։ Պետք է նշեմ, որ վերջին ուրեմն 2 տարիների ընթացքում նաև այդ ավտոպարկի տեսականին է փոխվել, եւ մենք համալրել ենք նաեւ ամենագնաց մեքենաներով, որոնք որ այսօր բավական կարևոր դեր են կատարում սամանաբերձ գոտում, լեռնային գոտներից շատ արագ եւ հասանելի դարձնելու ծառայությունը, որովհետեւ միայն մեկ տեսակի շտապօգնության մեքենաներով մեր ռելիեֆ աշխարհագրական ռելիեֆը հաշվի առնելով շատ դժվար էր կազմակերպել այս ծառայությունը։ Հաջորդիվ մենք իհարկե կառավարության ծրագրում եւս ներառված է ոչ միայն շտապօգնության ծառայության, այլ նաեւ ընդհանուր առմամբ, թե առաջնային օղակի, թե ուրեմն մնացած բժիշկների աշխատավարձերի աստիճանական աճ պետք է ապահովենք, եւ դա նորից եմ կրկնում, հստակ կերպով ամրագրված է կառավարության ծրագրում։ Շտապօգնության ծառայությունը հստակ կերպով գործել է եւ կովիդի շրջանակներում մենք որպիսի թոթափենք Երևան քաղաքի շտապօգնության ծառայության բերը, առանձին նաեւ համալրել ենք կովիդ ծառայության մեքենաներ, բրիգադներ, որոնք իրենց վրա են վերցրել հիմնական կովիդ պացիենտների տեղափոխումը եւ մնացած բոլոր ծառայությունները։ Սրանով իսկ ուրեմն նաև խնայել ենք շտապօգնության ծառայության միջոցները, որպիսի նրանք կարողանան մեր քաղաքացիների մյուս ծառայությունները եւս ապահովել։ Պետք է նշեմ, որ սա միայն առողջապահության նախարարության իհարկե բյուջետավորման արդյունքում չպետք է լինի, թե աշխատավարձերի վերանայումը, այլ նաև քաղաքապետանին է պատկանում շտապօգնության ծառայությունը, մարզային ենթակայությունների են, եւ միացյալ ուժերով մենք պետք է իհարկե ապահովենք մեր բժիշկների, աշխատողների, վարորդների արժանապատիվ կյանքը։ Սա նորից եմ կրկնում, չի սահմանափակվում միայն շտապօգնության ծառայությունով։ Պատգամավորի երկրորդ հարցը վերաբերում էր կորոնավիրուսի թեստերին։ Հանձնաժողովի նախագահը մասնավորապես հետաքրքրվեց, թե ինչու մինչ այժմ թեստերի գները շարունակում են բարձր մնալ։ Ես կուզենայի հետաքրքրվել կովիդի թեստերի մասին։ Ես գիտեմ, որ ՏՄՊՊՀ-ն վարույթ է հարուցել մի շարք ընկերությունների նկատմամբ, ովքեր որ
Arerevuit, իրականացրել են անբարեխիղճ մրցակցային գործողություններ եւ գերթանք գնով COVID-ի տեստեր են արել։ Մենք ինչպես գիտենք, COVID տեստերը իրենք ընկերությունները գնում են 500-ից 1500 դրամով, բայց ծառայությունները մատուցում են 8000-ից մինչեւ 15000 դրամով։ Ես ուզում եմ մեզ բացատրեք այս գնագոյացումը, եթե դուք ունեք ուսումնասիրություն, ինչու է այսքան թանկ եղել եւ արդյոք դուք էլ ունեք ձեր կողմից արված ուսումնասիրություն տեստերի գնագոյացման եւ ընդհանրապես որակի մասով, որովհետեւ ՏՄՊՊՀ-ի վերջնական արդյունքը չկա, հանձնաժողովը դեռ հարույթի ուսումնասիրության փուլում է գտնվում, ես այդ հարցը բարձրացնել եմ նաեւ խորհրդանու։ COVID թեստերի մասին ասեմ, որ այո, մենք եւս տեղյակ ենք եւ ակտիվ համագործակցում ենք նաեւ անհրաժեշտության պարագայում տնտեսական մրցակցության հանձնաժողովի հետ, բայց չէի ուզի մեր լիազորություններից դուրս այլ գերատեսչություններին վերաբերող հատվածով դիտարկումներ անել։ Թեստերի արժեքը պետք է դիտարկենք ուրեմն ժամանակի ընթացքում, որովհետև դրանք շատ կտրուկ փոփոխվել են 2020 թվականից ի վեր, գնային քաղաքականությունը շատ տարբեր է եղել եւ ներմուծման շատ տարբեր գներ կան թեստերի, բայց պիտի հասկանանք, որ ինքնարժեքը ձևավորվում է ոչ միայն զուտ թեստի, որը որ ներմուծվում է, այլ նաեւ լաբորատոր սարքավորումների, բուժաշխատողների եւ գիտեք, որ ՊՇՌ թեստավորման համար անհրաժեշտ լաբորատոր հզորությունները որոշակի բարձր հագեցվածություն են պահանջում, ինչը եւս ներդրումների ծախսատարության տող է ստեղծում։ Ուստի պետք է ամբողջական գնահատել դրանց գնագոյացումը։ Իսկ ահա երրորդ հարցով Թագուի Թովմասյանը նախարարին հարցրեց Վարդենիսի հիվանդանոցի մասին հետաքրքրվելով, կգա մի օր, երբ Վարդենիսին հնարավորություն կունենա բուժօգնություն ստանալ հենց Վարդենիսում։ Ես երևի պատգամավոր դառնալու առաջին օրվանից այս հարցը բարձացայնում եմ, խոսքս Վարդենիսի հիվանդանոցի մասին է, որովհետև դուք ծրագրի կատարողականի ժամանակ թվարկեցիք մի շարք քաղաքների հիվանդանոցների մասին, որ իրականացվել են աշխատանքներ, բայց ցավոք սրտի այդ ցանկում էլի Վարդենիսը չկա եւ Վարդենիսի հիվանդանոցը շարունակում է ունենալ մեղմ ասած մտահոգիչ վիճակում։ Այս ընթացքում 1-2 իհարկե քայլեր իրականացվել են, որոնք եւ համայնքային եւ տարբեր ծրագրերի իրականացման, բայց դրանք շատ փոքր են եւ հարցաստեյցիան չեն լուծել, ու ստացվում է, որ մենք այսօր Վարդենիսում, որը սահմանամերձ է դարձել եւ մի շարք խնդիրներ ունեն համայնքում, մենք չունենք հիվանդանոց և ուզում եմ հիշեցնել, որ պատերազմական հիվանդանոց ունենք միայն շենքային պայմաններով, չունենք ջեռուցում, չունենք նորմալ պայմաններ, չունենք նորմալ բժիշկներ, որովհետև ոչ մի բան չի բավականացնում, և նաև ես ուզում եմ հիշեցնել, որ պատերազմի ժամանակ հիվանդանոցը գրեթե ծառայում էր որպես հոսպիտալ, ինչը նորմալ է, բայց մենք պետք է ունենանք ունե հագեցած հոսպիտալական միջոցներ, որովհետև ծրագիրը, երբ որ կար, որ պետք է հիվանդանոցում միանալ հոսպիտալին, դա ստայցյան չեղավ, կմնաց քաղաքացիական, ինչը իհարկե ողջունելի է, բայց ամեն դեպքում մենք ունենք խնդիր եւ Վարդենիսին չի կարողանում Վարդենիսում լիարժեք բուժում ստանալ։ Երբ ենք ունենալու այս ցանկալի արդյունքը, շնորհակալություն։ Կառավարության ծրագրում նշված է, որ մինչև 2026 թվականը մենք պետք է վերակառուցենք, վերազինենք առնվազն 50 բժշկական կենտրոն, եւ մենք լայնածավալ, կարող եմ ասել, աշխատանքներ ենք իրականացրել վերջին տարիներին եւ հետագայում էլ նորանոր բժշկական կենտրոններ ներգրավելով պետք է իրականացնենք մեր կողմից տրված խոստումը, եւ այս տեմպերով ընթանալու պարագայում միանշանակ դա իրականացնենք ացնելու ենք։ Վարդենիսի հիվանդանոցը գտնվում է այդ ցանկում եւ առաջիկայում ըստ առաջնահերթությունների նաեւ ընդգրկվելու է պետական կապիտալ ծախսերի բյուջետավորման մեջ։